Մարդու գենդերային ինքնության ձևավորման վրա ազդող կենսաբանական գործոնները կարելի է բաժանել երկու ընդհանուր խմբի՝ գենետիկ և նեյրոանատոմիական։ Գենետիկ գործոնները ուսումնասիրելու նպատակով ստեղծվել է գենդերային ինքնության գենոմիկայի միջազգային կոնսորցիումը, որը ցույց է տվել, որ գենետիկ գործոնների դերը կազմում է 23-ից 47%։ Կոնսորցիումը առաջ է քաշել գենդերային ինքնության այսպես կոչված պոլիգենային շենքի մոդելը, համաձայն որի մարդու գենդերային ինքնությունը բարդ բազմագործոնային և բազմագենային կենսաբանական հատկանիշ է։ Նեյրոգիտական գործոնները հիմնականում բացատրվում են գլխուղեղի դիմորֆիզմով, որ ինձ ներկայացնում է արական և իգական ուղիղներում առկա ֆունկցիոնալ և անատոմիական տարբերությունները։ Ցույց է տրվել, որ տրանսգենդեր և ցիսգենդեր անձանց գլխուղի տարբեր հատվածներ կառույցներ ցուցաբերում են կառուցվածքային և ֆունկցիոնալ տարբերություններ, որով և կարող է բացատրվել գենդերային ինքնությունը։